Մեհերի ֆիլմի մասին դուք խոսեցիք։ Ես նայել եմ այդ ֆիլմը, վերջի սկզբի ու վերջի մի փոքր մասը չեմ նայել եմ ու շատ հավանել եմ անկեղծ ասած։ Մի պատճառով հետո երկար մտածեցի, թե հաղթանակ կար։ Այդտեղ հավաքական հաղթանակ կար։ Ավելին թիմ կար։ Թիմային, հավաքական, երկու բան եմ ուզում հարցնեմ։ Այս հաղթանակի համար, որ այդ զգացողությունը նորից մեզ վերադառնա, առաջինը ըստ ձեզ ինչա պետք, ինչ խորհուրդ կտաք, նաև այն մարդկանց, որոնք հիմա են նայում այդ 600-ից ավել մարդ է կամ հետո են ձայնագրությամբ նայելու, ինչ անենք, որ մոտենանք հաղթանակին մեկ, եւ երկրորդը, որտեղ ոնց որ թե այս իշխանությունները անընդհատ փորձում են մեզ համոզել, որ հաղթանակը լավ բան չի։ Եվ երկրորդը, քիչ ավելի կոնկրետ հարց տամ, այնտեղ նկարագրած այդ բաները ճիշտ է, թե ճիշտ չի։ Օրինակ են Լենինի մեջքի վրա ֆիլմում մի քիչ բան չանենք։ Ասում են։ Դա դժվար է։ Այդ օրերն եմ ուզում հիշեք, էլի, Արարատ 73-ի օրերն եմ ուզում հիշեք։ Ասենք առաջինից ես այդ օրը եղել եմ Մոսկվայում հայրիկիս հետ միասին մարզադաշտում, երբ որ Արարատը հաղթեց Դինամո Կիևին։ Հենց խաղին խաղին եմ եղել։ Դամար այն ինչ որ կատարվել է Երևանում նույն օրը, նույն երեկոյան, ինձ դա ներկայացրել են իմ ընկերները եւ տանը, դա գրանդիոզ բան է եղել Երևանում։ Իսկ այնտեղ ինչ էր կատարվել։ Այդպես բան վաղուց չեմ հիշում։ Գիտեք, այդտենց այն հազարավոր, 100,000-ավոր մարդիկ էին, որոնք որ փողոցում էին 88-ին, 73-ին եղել են փողոցում, բայց դա հրճվանք էր։ Դա հաղթանակ էր։ Դա շատ կարևոր էր։ Թիմը հաղթել էր, թիմ, որը մենք վաղուց չենք ունեցել, թմային հասկացողությունը, մենք հրաշք սպորտսմեններ ենք ունեցել, բայց թմային մարզաձևերում առանձնապես գլուխ գովալու տեղ չունենք։ Ու Արարատը դա առաջի թիմն էր։ Ցավոք սրտի 80-ականների վերջը այնպես ստացվեց Հայաստանի համար, որ մի թեթև մոռացվեց Արարատը, իսկ այսօրվա սերնդի համար Արարատը շատ քիչ բան է ասում։ Լսել են ինչ որտեղ, բայց այդ ոգևորությունը Արարատով, դա էլ բերում է նրան, որ այսօր մեր ֆուտբոլը այն վիճակում է, որին որ մենք տեսնում ենք։ Ցավոք սրտի, այդ թմային ու այդ Արարատի այդ համբավը չկա։ Այդ դա պետքազգային ֆիլմում, բայց միայն այն դեպքում, երբ որ ես կարծում եմ, որ հիմնականում իմ հասակակիցներն են գնում ֆիլմը նայելու, իրենց հետ տանելով իրենց երեխաներին կամ թոռնիկներին։ Իսկ խորհուրդ տանք, որ տանեն իրենց երեխաներին, թոռնիկներին, որպեսզի փոխանցվի այդ սերունդների։ Հնարավոր է ամբողջական Արարատի մասին ինֆորմացիա չեն ստանա ֆիլմից, բայց այդ մթնոլորտը, այդ համնոհոտը ֆիլմում կա։ Բնականաբար։ Ու նաև Երևանը կա։ Ու այդ հրաշք ֆուտբոլիստները, որոնցից մեծ մասը, ու Աստված իրանց երկար տարիների առողջություն տա ու կյանք տա, դեռ կան, մեր կողքն են ապրում։ Իրենց արձանը կա, բայց գնացող կա այդ արձանի մոտ, որ ճանաչեն ում մոտ են գնում։ Դե լավ։ Իսկ Մհեր Մկրտչյանը ապրի Մհեր Մկրտչյանը, իր բոլոր ֆիլմերը լավն են։ Ողջունենք մեր ընկերոջը Մհերին, ողջունենք, այն օրը ես Վահեի հետ էի Փեկոյան խոսում, ասում եք լսի, ասում է, պատկերացնում ես, մենք նույն ֆիլմում եք խաղացել, բանի հետ, անունը մոռացա է, Շակուրովի հետ, ասում, պատկերացնում ես, ասում, չէի պատկերացրել, այդ պատկերացրեցի ու շնորհիվ Մհեր Մկրտչյանի։ Վաղը մյուս օրը կնստես տեղ, արդեն տղաները կլինեն իրանց տեղում։ Կպատնես այդ հիշողությունները, ոնց է Շակուրովի մասին քո կարծիքը։ Բայց չէ՞ լի բանը, էլի Շակուրովի հետ բան։